Մեր բոլոր գեներալները Նիկոլին խաբել են, Շուշիի օպերացիան պլանավորված էր, առավոտյան 7-ին պետք էր, Սամվել Բաբայանը վերջապես բացեց բոլոր գաղտնիքները. «Պատրաստվեք, դատվելու եք», ասում է Սամվել Բաբայանը Սերժ Սարգսյանին. Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը Սիվիլնեթի Արշալույս Մղդեսյանի հետ զրույցում խոսում է ընտրություններին մասնակցելու իր շարժառիթների, Ղարաբաղյան երկրորդ պատերազմում թույլ տված սխալների, բանակի ղեկավարության ու Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի պատասխանատվության մասին։ Զրույցի ընթացքում Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատարը մի քանի անգամ նշում է զինված ուժերի հարցում Սերժ Սարգսյանի արած սխալների վերաբերյալ, ընդգծում, որ նա պետք է իրավական պատասխանատվության ենթարկվի, դատվելու եք, ուղիղ ասում է Սամվել Բաբայանը։ Զրույցի ընթացքում Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատարն անդրադառնում է նաև 1992 թվականի Շուշիի ազատագրմանը և 2020 թվականի պատերազմում Բերդաքաղաքի գրավմանը, ներկայացնելով մանրամասներ երկու գործողությունների։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կողմից падգամավորական մանդատը վերցնելուց հետո նամակ գրել Քոչարյանին և պահանջել նրանից որպես ընդդիմադիր խմբակցության ղեկավար հետևել հոկտեմբերի 27-ի գործընթացի վերաբացմանը, հարցնելու եմ, թե ինչ է պատրաստվում անել, ինչպես է անելու, ոնց է հետևելու գործին փաստեր հավաքելուն, ասաց Բախշյանը։ Այդ նամակն և նամակի բովանդակությունը հռետորական է լինելու, թե դուք Ռոբերտ Քոչարյանից ամեն դեպքում որևէ բան եք ակնկալում հոկտեմբերի 27-ի վերաբացված մասով գործի քննությունից, հարցրեցինք նրան։ Ես ոչինչ չեմ ակնկալում, դա լինելու է մեկ հարց, որի նպատակն այն է լինելու, որ Ռոբերտ Քոչարյանը, որի օրոք եղավ այդ ահաբեկշությունը և որից ինքը հաստատ տեղյակ է նաև Սերժ Սարգսյանը և նրանք երկուսն էլ ոչինչ չարեցին դա կանխելու համար, ես հարցնելու եմ, ինչու, ինչով էր պայմանավորված իր այդ աստիճան թշնամական վերաբերմունքը Վազգեն Սարգսյանի, Կարեն Դեմիրճյանի և մյուսների նկատմամբ, ում 8 րոպեում վերացրեցին, ասաց Տիկին Բախշյանը։ Ուրեմն այդ ամեն ինչը թողած, դուք պետք է որոշեք, հա, դուք գնաք հիվանդանոց, չգնաք, աշխատեք, չաշխատեք, այդ ժողովուրդը ընդեղի հիվանդանոցի պարկածները ինչ անեն, վիրահատվեն, չվիրահատվեն, դուք, մենք հասկացանք, որ դա ձեր պապայի կամքն է, ձեր պապան է, տենց Քոչարյան տականքն է, ձեր պապան է այդ ամեն ինչը պլանավորել, այդ ամեն ինչին տենց փորձել լուծումներ, մենք այդ ամեն ինչ շատ լավ գիտենք, բայց դա այդ հարցը չի, հիմա մարդկանց կյանքերի հարց է գնում, ու եթե տենց ա, ուրեմն ժողովուրդ միասնական, միատ կպնենք սաղս իրանց ջեբին, ու որ իրանք էլ իմանան հաջորդ անելիքը իրանց որնա լինելու։ Ինչ անշանակում գործադուլ անեն, հիվանդանոց չգնան, մարդկանց չբժշկեն, ինչա թե Չարչանին բանը կալանավորել են, վայ, տեսար, Չարչանն է մի հատ Չարչան լինի, բանը Քոչարյանի աջ թևն է, էլի Քոչարյանը ոնց ասելա, ինքը տենց էլ արելա։ Այ ուզում եմ ժողովուրդը այ այս ռեալ այս ամեն ինչը նայի ու տեսնի, այսինքն ոնց եղել է մարդասպանը, տենց էլ հետևում են իր շիստյոր կեքը, ոնց եղել է այնի, նա էլ ինչ ա արել 30 տարի շարունակ մարդկանց սպանել է, կործանել է, նրա համար ինչ ա եղել, որ այդ բժշկությունը, ինքը այդ ամեն ինչից զուրկ մարդ ա եղել, կարևորը օթից բանը ժողովրդի հաշվին իր լափն ա լցվել, իր լակոտների, իր տղեկի լափն ա լցվել, իրա համար ինչ խնդիր ա եղել, որ որ տարին քանի անգամ էլ ուզեցել ա գնացել ա դրսերը բուժվել ա, իր ընտանիքին բուժել ա, հելել ա եկել ա, նա ինչ գիտի ընդհանրապես բժշկությունը ինչ ա Հայաստանում, բժիշկը ինչ ա Հայաստանում, ոչ մեկ էլ ոչ մի բան չգիտի, ու հիմա այդ նույն բժշկությունը հելել ա Չարչանի համար, որոշել ա, որ պտի գործադուլ անի, ու այս ժողովրդին էլ սենց թողի, հա, ընտրությունների օրը ես հիշում եմ այդ օրը, որ տարածվեց այդ տեսանյութը, որտեղ որ Չարչանի հրահանգով ընտրությունի օրը չէ, կներեք, այդ հարահավաքի օրը Քոչարյանի, Չարչանը որ ժողովրդին ստիպել ա այդ բժիշկներին, ասել ա կգնաք հարահավաքի կմասնակ,
հարցեք, ոնտեղ ոնց որ հիվանդների բարեկամները սկսեցին խոսալ, որ մեր հիվանդների վիրահատությունները հետաձգել են, սենց են արել, նենց են արել, իրան գնացել են, մասնակցել են հարահավաքի։ Բա մենք ինչ էինք ուզում, Եթե մի մարդ կանգնում է աջակցում է ռոբասերժականներին, այդ մարդասպաններին, բա մենք ինչ ենք ուզում, բա նրանք ժողովրդին էլ սաղ-սաղ կսպանեն, իրանք իրանց համար կգնան, իրանց կայֆերով ման կգան, ինչ ենք մենք պահանջում այդ ժողովրդից, ոչ մի բան, ինչ են արել, ինչ էլ արել են այսքան ժամանակ, արել են գումարի դիմաց, հլը փորձվի գումար չվճարես, ոչ մեկ հիվանդանոցում դաժը մատիցդ չի գա, փուշ հանի, կարող ա մենք չգիտենք այդ ամեն ինչը, բայց այդ ամեն ինչի հետ մեկտեղ մենք բոլորս էլ շատ շնորհակալ ենք եղել մեր բժիշկների գործողությունների համար, որովհետև նորից եմ կրկնում, COVID-ին տեսել ենք մենք ինչ մեծ աշխատանքներ են տանում ու օրերով չեն քնում, հաց չեն ուտում, ջուր չեն խմում, այդ տեսակների առաջ միշտ պետք է խոնարհվենք ու մենք խոնարհվում ենք, բայց այս պարագայում, որ ինչա թե իրանց սրտով չի գնացել, որ ձերբակալվել է իրանց տնորենը, ուրեմն պետք է այդ հիվանդներին տենց արհամարանքով մոտենան։ Ու հիմա կոչս ժողովրդին, ոնց որ իրանք են վարվում ժողովրդի նկատմամբ, ոնց որ իրանք են արհամարական ժողովրդին վերաբերվում, նույնը պիտի ժողովուրդը անի իրանց նկատմամբ։ Այսինքն, նորից եմ ասում, ջեբերին մինչև չկպնես, իրանց խելքը չի գա տեղը, իրանց ջեբերին պիտի կպնես, որ իրանք հասկանան, ու այսօր հազարավոր լիքը լավ մասնագետներ կան, ովքեր որ առանց աշխատանք են ու աշխատանքի կարիք ունեն, կխնդրեմ իրանց, քանի շուտ է, լքեն իրանց այդ բժշկական ոլորտները, որ գան այս նոր սերունդները, ովքեր որ ավելի խելացի են ու ովքեր որ ավելի ռեալ կնայեն այս ամեն ինչին, ընտրությունը ընտրություն, թեկնածությունը թեկնածություն, այդ ամեն ինչը մեկտեղ դրած, մենք հայ ազգ ենք, ու չենք կարա մեկը մեկի հանդեպ, մեկը մեկի առողջության հանդեպ, այդքան անտարբեր լինի, որ մեկը մյուսին չբուժի, ինչա թե Քոչարյան մարդասպանին, բանը, իրա պատճառով մեկը գնաց տենց վկալանավորվեց։ Մեղավորը ձեր Չարչյանն է, այդ տականքն է, այդի մի հարցի մյուս կողմն է, մեղավորը այդ տականքն է, որ նախ առաջինը լսել է Քոչին, երկրորդը որ ձեզ տարել է հանրահավաքի, երրորդն էլ, որ ինքը պիտի գիտակցել, որ այն ինչ որ ամբողջ այդ քթերից գալու է, չէ՞, ոնց որ եկավ նախկինների քթերից, այսինքն ժողովուրդը ինչի չընտրեց իրանց, մի պարզ պատճառով, որովհետև 30 տարի շարունակ այս ժողովուրդը տեսել է, ինչ պայմաններում է ինքը ապրել, այսինքն այդ նույն ժողովուրդը չէր կարա գնար պրոստը տակ ընտրեր Քոչարյանին կամ Սերժին, ինչի համար ընտրեր, տարիներ շարունակ բամփված ապրելու համար, թե որ պադվալներում օրերով սոված շամպես մարդկանց պահում էին, չնայած այդ մարդիկ էլ էին, մարդիկ էլ ունեին իրանց մեղքի բաժինները, որովհետև ժամանակին այտենց 50-50 մտել են, ժամանակին այտենց իրար հետ միասին կերել, վերջում մի պահել, որ եկելա չեն հասկացել, հայտնվել են պադվալում։